Բարև բոլորին, դուք գտնվում եք Նվերի հետ ալիքում։ Հիմա լինելու է գոնկա խաղ, ավտոմեքենայի սիմուլյատոր։ Այդպես ասած, ժողովուրդ, ես այս խաղ խաղացել եմ մի քանի անգամ։ Ես հիմա ունեմ, սրանք չեմ առել, հիմա ունեմ այս ավտոն, այն Մերսեդեսը և սա Կիա է։ Դա առաջին ավտոն է, մի քիչ կամաց է, ամենաարագը սա է։ Ժողովուրդ ջան, մենք կամաց-կամաց հասնում ենք 40 պատպիսչիկի։ Ես շատ ուրախ եմ, նաև եթե այս տեմպերով շարունակենք և ավելի շատ լինի ձեր բաժանորդագրությունները, ես կանեմ սթրիմ, ուղղակի ես ներկա պահին հեռախոսի վերսիայով եմ խաղում, կոմպի վերսիայով չեմ խաղում, եթե կոմպի վերսիայով խաղամ, կմտնեմ սթրիմ, ձեզ հետ կանեմ, բայց դեմքս փակ։ Բայց եթե մենք հասնենք 50 բաժանորդը, ես կկարողանամ իմ դեմքս ձեզ ցույց տալ և նաև սթրիմը անել։ Մենք մտնենք խաղ, ժողովուրդ։ Նայեք, ժողովուրդ, սկզբից կմտնենք սա, որ հասկանաք, թե ինչ խաղ է, հետո կմտնենք մնացած խաղերը։ Նայեք, ժողովուրդ, այս ավտոն ունի շատ բոմբ գրաֆիկա, նայեք, ժողովուրդ։ Կսեղմենք այստեղ։ Մի հարմար դիրք ընդունենք, որ այսպես ամբողջ տարածքը երևա, հենց մի քիչ թեք։ Կսեղմենք սա, կսեղմենք սա, կսեղմենք սա։ Գնա, ժողովուրդ։ Նայեք, ուղղակի բոմբ խաղ է, ժողովուրդ։ Եթե դուք ուզում եք այս խաղի անունը իմանալ, նկարագրությունների բաժնում կգրեմ ես։ Ժողովուրդ, այս խաղը ուղղակի ինձ համար շատ հավես է, այսպես տանենք։ Ժողովուրդ, եթե դուք ուզում եք տեսնել այս ավտոմեքենայի և նաև այս խաղի վիդեոներ, երկրորդ մաս, երրորդ մաս, չորրորդ մաս, պետք է այս վիդեոյի տակ տարբեր քոմենտներ գրենք, և ով ավելի շատ գրի ավտոմեքենայի քոմենտ, ես նրան համ կբաժանորդագրվեմ նրա էջին, համ էլ կանեմ երկրորդ մաս և ձեր լայքերից և ակտիվությունից է կախված, թե ես կանեմ երկրորդ մաս, թե ոչ։ Ժողովուրդ, ես ուզում եմ այսպես անել։ Սա հանենք։ Ես հիմա այսպես նայում եմ իմ ետևը, թե ինչ է կատարվում, բայց կհանեմ։ Ժողովուրդ, եթե մենք շատ դրիֆտ անենք, այդպես ասած, մենք լիքը գումար կաշխատենք։ Ներսից սալոնը բոմբ է, հրաշալի է, ժողովուրդ։ Նայեք։ Ժողովուրդ, մենք այս խաղում բոմբ ժամանակ ենք անցկացնում։ Ինչու չէ, եթե դուք ուզում եք միանալ իմ հետ, ես իմ պարոլը կասեմ, նվեր ետը կգրեք։ Խաղի անունը լինքում է նկարագրություններից բաժնում։ Եթե դուք ուզում եք միանալ ինձ հետ խաղալ, մենք իրար դրուզիա կտանք, ժողովուրդ ջան, և կսկսենք տարատեսակ խաղեր։ Մենք մեր այստեղ ընտանիքը կարող ենք ստեղծել և խաղալ։ Բայց հիմա ես մտել եմ դրիֆտ ռեժիմ և հիմա միայն դրիֆտ ենք անում, չգիտեմ ինչի, բայց ես մի համար մտնեմ մյուս խաղը և միանամ ձեզ, ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, ես մտա մյուս խաղ, մենք այստեղ պետք է այդպես ասած արագ քշենք եւ չհարվածենք, եթե մենք 100%-անոց հարվածենք, մենք կկանգնենք, ինչքան մենք արագանում ենք եւ ինչքան քշում ենք, այդքան մեր գումարը ավելանում է։ Դուք կարող եք ձախ վերևում նայել։ Կամ աջ, իմ մոտից ձախն է։ Ժողովուրդ ջան, ես հիմա արագություն պետք է բացեմ, որ կարողանամ սա դնեմ, որովհետև ինձ շատ է պետք, որովհետև ես տորմոզներ տալիս, կարող են նրանք ալ ինձ հարվածել։ Այ ժողովուրդ, այ 40, ոնց դուք ներքևում տեսնում եք, 41% արդեն ավտոն կոտրվեց։ Նայեք ժողովուրդ, հիմա այստեղ նայեք ինչ դրիֆտներով ենք մտնելու։ Օպլյա։ Սա ձեր դուրը կգա։ Այ տորմոզ։ Տորմոզս չպայս ռուշնոն քաշեցի։ Վայ ժողովուրդ, 76% դառավ արդեն։ Եթե մի անգամ էլ հարվածենք, հաստատ լաւ չի լինելու։ Հաստատ լաւ չի լինելու։ Ես մի անգամ 5000-ի քշել էի ժողովուրդ, ուղղակի այդ ժամանակ վիդեոն չէր դուրս գալիս, որովհետև չէի նկարում։ Ժողովուրդ ջան, ներողություն, ռեկլամ էր տվել։ Այս ավտոյով քշենք ժողովուրդ, այս ավտոն էլ է լավը։ Հետո կխաղանք Պոգնյա խաղը, այսինքն միլիցիայից պետք է փախնենք ոստիկանից։ Հայերեն ասած, սա մեր գրուպեն է։ Ժողովուրդ, եթե մենք ուզենք, կարող ենք այսպես պավարոտ անել և թեքվել հետ շարժվել, ուղղակի մի քիչ վնաս է նրանում, որ կարող ենք հարվածել այսպես։ Այսպես կարող ենք հարվածել ժողովուրդ ջան։ Նայեք ժողովուրդ, ես թեք եմ գնում և կարող է ամեն վայրկյան սրանցից մեկը իմ դեմս դուրս գալ և ես չնկատեմ։ Ժողովուրդ, այստեղ ավտո չկա, ինչքան ուզենք կարանք քշենք։ Լայֆհակ։ Լրիվ լայֆհակ է ժողովուրդ, հիմա ինչքան ուզենք կարող ենք քշել այսպես դրիֆտներով։ Ան այսպես ժողովուրդ, մի քիչ անհետաքրքիր է, բայց դե։ Ան, դիա, դուք վերևում նկատում եք իմ ետևը, թե ինչ է կատարվում։ Ես այսպես, այ ժողովուրդ, ոյ, երևի թե ուղղակի բագ էր ստացվել և ավտոմեքենա չկար։ Ես էլ ուրախացել էի արդեն։ Ոյ, էլ ավտո չկա, հա։ Ժողովուրդ ջան, եկեք մի քիչ խոսանք մեր, այդպես ասած, դրսևորումից։ Ժողովուրդ ջան, ես ձեր համար շատ լավ ու վիդեոներ եմ նկարում, ընտիր, բայց դուք պետք է գնահատեք։ Եթե դուք չլինեք, ես չեմ կարող հասնել 50 բաժանորդ և մենք ավելի բոմբ սերիաներ նկատենք իմ ալիքում։ Նաև բացի խաղերից լինելու են օրային վիդեոներ, այսինքն ես իմ օրն եմ նկարելու ձեզ, պարապմունքի գնալը, պարապմունքի ժամանակ։ Բայց եթե դուք չլայքեք և չբաժանորդագրվեք, ես չեմ կարող այդ ամենը անել, որովհետև 50 բաժանորդը չենք լրացել մենք դեռ։ Իմ ալիքում այդ ժամանակ էլ են դուրս գալու խաղային վիդեոներ, բայց դեմքով վիդեոներ էլ են դուրս գալու առանց դեմք էլ։ Կարող եմ ես իմ դեմքը ձեզ դրանից հետո ցույց տալ։ Մեկ-մեկ կա, որ դեմքով ենք վիդեոներ անելու, մեկ-մեկ կա, որ ոչ։ Արդեն համարյա 3600-ի քշել ենք։ Արդեն 400 դոլար համարյա կաշխատենք։ Սրանից հետո պետք է տեն ժողովուրդ թեքվենք, հետ գնանք։ Ու ուժեղ վիդեո կստացվի իսպես։ Հենց 5000 լրանան գումարը, կթեքվեմ և հետ կգնամ։ Մեր 5000-ը էլ այդտեղ կարող աշխատենք։ Ժողովուրդ, հազիվ արագություն էի բացել։ Տորմոզ տվեցի։ Ավտոմեքենա կարանք թեքվենք, նրա ետևից գնանք։ Скорость, լավ։ Ժողովուրդ, դուք նկատեցի՞ք այս խաղի բագը։ Նայեք, ժողովուրդ, այս խաղից հետո, որ մենք հետ ենք թեքվում, ավտոները այնտեղից որ կորում են, հենց մենք ետև ենք թեքվում, ավտոները կորում են, հենց առաջ ենք գնում, ավտոները շատանում են։ Մի համ այստեղ հավեսով ցխվենք, ժողովուրդ։ Ոյ։ Այսպես, հավեսով ցխվենք, ետևը ավտո կա, մի ֆռնգ զարգենք այդ ավտոին։ Հավեսով ֆռնգ զարգենք։ Ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք հաջորդ սերիաներում։ Հուսով եմ ձեր դուրը եկավ, նույն էլի եմ ասում, եթե ձեր դուրը գալիս են այս ձևի ֆորմատի վիդեոներ, ժողովուրդ, ձեզ դուր են գալի այս ֆորմատի վիդեոները ու բայց ես չեմ հասկանում, որ ձեզ դուր են գալիս, եթե դուք չեք լայքում և չեք բաժանորդագրվում։ Դուք կոմենտ գրեք, ինչու չէ նաև լայք դրեք, որ ես ձեզանից հասկանամ, թե ձեզ խաղը դուր եկավ, թե ոչ։ Եթե դուր գա, երկրորդ մաս կանեմ, եթե ոչ, էլ չեմ նկարի։ Լավ, պականեր ժողովուրդներ։